Կարճ, դատում են կաթողիկոսին, եկեք հասկանանք ով է կաթողիկոսը և ով է դատողը, ըստ դատողի կաթողիկոսը օտար երկրյա գործակալ է, ինքն է ասում ագենտ է, ինչ-որ հետաքրքրվել իմացել են ռուսական ինչ-որ KGB-ի ավագ լեյտենանտի թե կապիտանի հետ ինչ-որ հարցեր է քննարկել, իսկ ով է Նիկոլը, ով դատում է ռուսական KGB-ի գործակալին, այսպես ասենք, Նիկոլն էլ այն մարդն է, ով որ այդ նույն ռուսական, ասենք Լենին, Ստալին և թուրք Աթաթուրքի ձևավորած Հայաստանի ոչ պետական միավորի, վարչական միավորի խորհրդային Հայաստանի քարտեզը ձևավորել է Մոսկվայի պայմանագրով, այսինքն Լենին, Աթաթուրք պայմանավորվածությամբ Հայաստանը ոչնչացրել են, կիսել են, հələ այդ քիչ է սովետն էլ, այդ ռուսներն էլ իրենց ներսում էլի են կիսկ Հայաստանն էլի են կտորների բաժանել, տակը մի բան մնացել է։ Ինքը այդ քարտեզի ջատագովն է, դա իր համար դարձել է թալիսման, կրծքին, ճակատին, ցանկացած արարողության գնում է, միջպետական կլինի, պետական կլինի, ներպետական կլինի, ժամանցային կլինի, բարձրանում է Խուստուպի սարը, գիտենք Խուստուպը ում հետ կապ ունի, Նժդեի հետ մեր փառավոր, էդի ճակատին կպցրած, իսկ Նժդեն ասում էր առանց Արցախի և Սյունիքի չմնաք, ինքը դա ճակատին կպցրած բարձրանում է Խուստուպ, ինքը դա ճակատին կպցրած գնում է իբր արևմուտք, արևմուտքը մեզ ուրիշ քարտեզ է տվել, արևմուտքը տվել է Սևրի դաշնագրով, Վիլսոնի իրար վճռով քարտեզ, 5.5 անգամ ավելի մեծ տարածք, քան էդի շուր դու կպցրել ես քո կրծքին, այսինքն դա արևմուտք գնալու խորհրդանիշ էլ չի, ճիշտ է, այսինքն դուրս եկա, որ դու բացառապես այդ բոլշևիկյան, քո ասած KGB-ի գործակալն էլ դու ես մի, եթե Գարեգին բն ընդամենը խաչ է կրում, դու կոնկրետ KGB-ի գծած քարտեզով, ասենք, այդ բանը տիպաժը կրծքիդ կպցրած, ես կարող է քեզ մերկացնեն և պարզի, որ մարմնիդ վրա այդ բոլշևիկյան Հայաստանի քարտեզը դաջված կա, երևի Ալիևն ասել է, որ հանգարց բացառապես տգլորվես, պետք է դա քո վրա լինի, չի բացառվում, որոշտուք կարող է դա դաջել են իրա վրա, այսինքն բոլշևիկյան որոշումներով առաջնորդվողը բոլշևիկի գործակալին դատում է, լուրջ եք վերաբերվում սրան դուք, ես լուրջ չեմ վերաբերվում, արանքում տուժվում է հայ առաքելական եկեղեցին ասել է, թե մեր ինքնության վերջին 1007 տարին անընդհատ գործող օջախներից մեկը, որ անընդհատ եղել է ինքը, պետություն ունեցել ենք, չենք ունեցել, ինքը միշտ եղել է, էդ է նավիրում, բայց քանի որ և եկեղեցու գլխի կանգնածը, և եկեղեցին քանդողը նույն ռեժիմի մարդիկ են, դու որին էլ պաշտպանում ես, եկեղեցին տուժվում է, գնաս Նիկոլին պաշտպանես, եկեղեցին տուժվում է, Գարեգին բեին պաշտպանես, եկեղեցին տուժվում է, դրա համար եկեղեցին ենք պաշտպանում, երբ որ եկեղեցին պաշտպանում ես, ինչ որտեղ այդ պաշտպանության տակ նաև Գարեգին բն է հայտնվում, բայց Նիկոլն էլ Գարեգին բն էր ժամանակավոր են, դուք մնացեք հայ, դիմացեք, որ կարողանանք հաղթահարել այս պահը, մնաք խաղաղությամբ։